Ուկրաինական Լուցկ քաղաքում նախկինում դատապարտված Մաքսիմ Կրիվոշը հրաձգային զենքերով ու պայթուցիկներով մտնում է ավտոբուս ու 13 հոգու այդ թվում հղի կնոջ պատանդ վերցնում։ Սոցցանցերում տեսանյութ է հայտնվում, որտեղ ահաբեկիչ նուղերց է հղում։ Առաջին հայացքից նա անմեղսունակ է։ Ահաբեկիչը պատանդների հեռախոսները խլում ու սկսում է զանգահարել նրանց հարազատներին, պահանջելով կապվել լրագրողների հետ։ Դեպքի վայրը նստում իրավապահները սկսում են բանակցել։ Այդ ընթացքում ահաբեկիչը կրակ է բացում իր հետ բանակցող ոստիկանի վրա, սակայն վրիպում է։ Առաջ է քաշում մի քանի պայման։ Գլխավորը երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին պետք է գովազդի 2005 թվականի ամերիկյան մի ֆիլմ «Կենթանիների» նկատմամբ դաժան վերաբերմունքի մասին։ Զելենսկին ահաբեկչի պահանջը կատարում է։ Ֆիլմ «Զիմլյանի» 2005 года. Սմոտրեթ վսեմ. Ահաբեկիչը նաև պահանջում էր, որ քաղաքական գործիչներն իրենք իրենց օրենքով ճանաչեն ահաբեկիչ։ Զինվորականները սկսում են ավտոբուսի գրողը, ահաբեկիչը հանձնվում է տուժածներ չկան։ Վլադիմիր Զելենսկին պատմել է, որ անձամբ է բանակցել հեռախոսով։ Խոսեցին 7-ից 10 րոպե, պայմանավորվեցին, որ նա կանի առաջին քայլը մի քանի պատանդի ազատ կարձակի, որից հետո ես տեսանյութը կդնեմ սոցցանցում։ Դրանից կես ժամանց նա պետք է բոլորին ազատ արձակեր, այդպես էլ եղավ։ Ահաբեկչին հիմա սպասում է դատահոգեբանական փորձագնություն։ Դավիթ Սարգսյան, ժամլարատվական։